Այսօր շուրջ 30 ընկերության ներկայացուցիչներ մասնակցեցին Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի կազմակերպած աշխատանքային տոնավաճառին։ Պոտենցիալ գործատուները աշխատանքի եւ պրակտիկայի համար որակավորված դիմորդներ էին փնտրում, իսկ դիմորդները փնտրում էին պոտենցիալ գործատուներ։ Ինչպես տեսնում եք, աշխատանքի շուկան չափազանց մեծ հետաքրքրություն է առաջացրել երիտասարդների շրջանակներում։ Բոլորը փորձում են աշխատանք գտնել եւ հիմա փորձենք մոտենալ տաղավարներից որևէ մեկին եւ փորձել հասկանալ թե ինչ կարող է առաջարկել գործատուն։ Մանատիպ միջոցառումների մենք հաճախ ենք մասնակցում, բայց այս ընկերության կողմից կազմակերպվածին առաջին անգամ ենք մասնակցում։ Ինչպես տեսնում եք, ակնկալիքներ բոլոր ընկերությունները ունեն, մենք էլ ենք այդ թվում։ Ներկայացնում ենք երիտասարդ բանկերներ ծրագիրը, որի համար շուրջ 26 մասնակից ենք փնտրում։ Ծրագիրը մեկնարկելու է հունվարի 2-րդ շաբաթից եւ թափուր աշխատատեղերն էլ համալրելու առումով նպատակ ունենք հավաքագրել երիտասարդ, խանդավառ, մոտիվացված, խելացի որակյալ աշխատուժ։ Ցանկացած կազմակերպություն կարող է իր անունից նման միջոցառում կազմակերպել, հատկապես բուհերը։ Այսինքն բուհերում նման միջոցառումների կազմակերպումը տարեկան 2-3 անգամ խիստ անհրաժեշտ է եւ սա ուղղակի կարող է օրինակ ծառայել։ Մասնակցում ենք հիմնականում sense ինչ-որ ցուցահանդես վաճառքներին, որտեղ որ ներկայացված են աշխատանքային թափուր տեղերը, տեսնենք ինչ կստացվի։ Ասած ավելի շատ հետաքրքրության համար եմ եկել ծանոթանալու այն կազմակերպություններին, որոնք ցանկանում են գտնել լավ աշխատողներ, այսինքն այնպիսի աշխատողներ, որոնք հետաքրքրված են հատկապես աշխատել իրենց մոտ եւ նաեւ ակնկալում եմ գտնել ինձ հարմար աշխատանք։ Իմ մասնակցությամբ ոչ մի բան չկար ցավոք սրտի։ Իմ ոլորտը չկար, ես ֆիզիկոս եմ։ Կազմակերպիչների հավաստմամբ այցելուների թիվը գերազանցեց բոլոր սպասումները։ Մոտավոր հաշվարկներով աշխատանքային տոնավաճառը 1000-ի փոխարեն ունեցավ մոտ 3000 այցելու, որոնց ճնշող մեծամասնությունը երիտասարդներ էին։ Նինա Զիզյան, Տարոն Թիթիզյան, Civilnet։